Ամեն աշխարհ դու նոր լույս ես բում բումիկ, կախարդական քաղաք դու հրաշք ես բում բումիկ, ժպիտը քո թակի դոդները բում բումիկ, սիրով լցրու սրտերը դու ամենքի, սիրով լցրու սրտերը դու ամենքի, սիրով լցրու սրտերը դու ամենքի։ Բաբայիկ, ես այդպես էլ գիտեի, որ դու ես։ Այս ինչ աղմուկ ես բարձրացրել։ Բաբայիկ, բաբայիկ, հանգստացիր, դու բեմում չես։ Հե՞։ Այ Մոնմոնիկ, մի խանգարիր, չես տեսնում դհոլ եմ նվագում։ Դխկլը դմբլը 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 դխկլը դմբլը դմբլը։ Ինչ ես անում։ Դհոլ ես նվագում։ Այո, դհոլ եմ նվագում։ Դխկլը դմբլը դխկլը դմբլը դխկլը դմբլը դմբլը դմբլը։ Բաբայիկ, բայց դու ինչպես կարող ես կիթառով դհոլ նվագել։ Օբրա! Բում բումիկային ամենամեծ, ամենաջերմ ողջունները բոլոր բոլորին։ Ողջույն բոբոյիկ, ողջույն մունմունիկ։ Պարոն Բում, ես շատ զայրացած եմ։ Ինչ է պատահել մունմունիկ, հա? Ինչ է պատահել։ Բաբայիկը դհոլի փոխարեն կիթառին է հարվածում և աղմուկ բարձրացնում։ Բոբոյիկ, դու չգիտես ինչ տեսք ունի դհոլը, իսկ կիթառը օգտագործում է դհոլի փոխարեն։ Տակլը դումբլը, տակլը դումբլը, տակլը դումբլը։ Պարոն Բում, ես միշտ կարծել եմ, թե այն ամենը, ինչի վրա կարելի է հարվածել, դհոլ է։ Այ, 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 ինչ ես կարծում, սիրելի Մունմունիկ, Բոբոյիկին ծանոթացնենք դհոլ նվագարանի հետ, հա։ Այո, պարոն Բում, անպայման։ Դե, պատրաստ եք, իսկ դուք գնացինք։ Բա, բա, բե, բե, պու։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեր անունը։ Սոս։ Սոս, պարոն Բումը ես եմ, ասեք տեսնեմ, այս ինչ էր այստեղ կատարվում, հա, բոլորը, ես վախենում էի, հա։ Ուրեմն խումբը կոչվում է Արցախ դհոլարների համույթ։ Դհոլարների։ Այո, այո։ Որը գտնվում է ուրեմն Ագաթանգեղոս 3 հասցեում։ Ահա։ Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարության մշակույթի և դաստիարակության մանկապատանեկան կենտրոնում։ Ահա, կեցեք, իսկ ինչ է դհոլը, հա։ Դհոլը ինքը երաժշտական հարվածային գործիք է։ Հարվածային գործիք։ Այո, այո։ Դրա համար եք այդպես հարվածում։ Ես էլ իմացա, սա վախեցնելու համար է։ Եթե ինչ-որ մեկը ձեզ դուր չի գալի, գնում եք և վախենում ու փախչում եք։ Չէ, ինքը երաժշտական հարվածային գործիք է, շատ լավ գործիք է իմիջիայլոց։ Եթե ուզում եք, դուք էլ կարող եք գալ, ձեզ եք սովորացնեմ։ Ահա, շնորհակալություն։ Իսկ քանի տարեկանից կարող են գալ ձեզ մոտ սովորել այս հարվածային վախենալու գործիքը, հա։ Մեզ մոտ ուրեմն կարող են այցելել երեխաները 6 տարեկանից սկսած։ 6 տարեկանից։ Այո, այո։ Իսկ այս փոքրիկ հրաշքները պարոն Բումի համար ինչ-որ բան կկատարեն իրենց հարվածային վախենալու գործիքներով։ Իհարկե։ Հա, հա, շատ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Դե, փոքրիկ հրեշներ, հրեշտակներ, խնդրում եմ, պարոն Բումի համար կատարեք որևէ երաժշտական գործ։ Պատրաստ է։ Մոնմոնիկ, երեխաներն ինչ լավ են նվագում։ Իսկ այն ինչ են իրենց ձեռքում պահում, հա։ Իմ ամենագետ բարեկամ, նրանք դհոլ են նվագում։ Հա։ Դհոլ։ Ուրեմն այդ գնամ մոտիկից ծանոթանամ նրանց հետ։ Միգուցե թույլ տալ ես էլ դհոլ նվագեմ։ Վախեցաք։ Ոյ, ոյ, վախեցնում եք։ Մի հարվածի, մի հարվածի։ Ձեր անունը։ Վահե։ Վահե, ես Բոբոիկն եմ, շատ հաճելի է։ Իսկ այս ինչ ես անում, հա? Ինչ է այս, հա? Դհոլ։ Դհոլ։ Այո։ Ես երբեք չեմ տեսել դհոլ։ Թույլ կտաս նվագեմ։ Այո։ Այսպես չեն նվագում դհոլը։ Պետք է դնենք հատակին, ապա դին հատակին, այսպես, այսպես, ռիպ տապ տապ տիպա տապ պա ռիպ տապ տապ տապ։ Ստացվում է։ Ոչ։ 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 Դհոլ նվագելու համար պետք է հաճախեք դհոլահարների խումբ։ Օ, պայման պետք է հաճախենք։ Այո։ Իմ առաջարկած տարբերակը ավելի հեշտ է, եկեք բոլորս փորձենք։ 3, 4, 1, 2, 2, 5, 2, 5, 2, 3, 4։ Գլուխս ցավեց, չի կարողանում նվագել, ոչինչ էլ չի ստացվում նրանց մոտ։ Տեղ, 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 տեղ։ Չէ, ասեմ, որ Բոբոիկ, մեզ մոտ բոլոր երեխաներն լավ են նվագում։ Նախ ասեմ, որ դհոլը դնում են, ասենք, ձեռքի տակ, ոչ թե գետինը։ Ուզում ես մի փոքրիկ քեզ ցույց տամ, որ ասենք, եթե կուզես, համ էլ կարող ես գալ մեզ մոտ, քեզ կսովորացնեմ դհոլ նվագել։ Շատ եմ խնդրում, ցույց տվեք, հա։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Օ, իմ թանկագին բարեկամ, քեզ մոտ շատ լավ է ստացվում։ Շատ եմ խնդրում, որևէ համար կնվիրեք Բոբոիկին, շատ եմ խնդրում, կատարեք, հա, շատ, շատ, շատ եմ խնդրում, հա։ Իհարկե, կատարենք։ Ապա։ Դե իմ սիրելի փոքրիկ բարեկամներ, ահա այս հրաշագործների, դհոլահարների թագավորությունում պարոն Բումի ժամանակն ավարտվեց, և ես պետք է վերադառնամ իմ Բում-Բումիկ թագավորությունը։ Դե ինչ, շատ, շատ, շատ շնորհակալություն։ Բաբա, բեբե, բում։ Հոպելի, ահա և մենք։ Դե, Բոբոիկ, գոհ ես։ Պարոն Բում, շատ-շատ գոհ եմ։ Ես արդեն դհոլ նվագել գիտեմ։ Դախկալա դամբալա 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 դախկալա դամբալա դամբալա դամբալա։ Ես ուրախ եմ քեզ համար, Բոբոիկ։ Դե, հենց այս բարձր և ուրախ տրամադրությամբ էլ եկեք հրաժեշտ տանք մեր սիրելի հեռուստադիտող փոքրիկներին։ Ուջուկ, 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 ուջուկ։ Հաջողություն։ Ցտեսություն, սիրելի փոքրիկներ։ Մինչ նոր կախարդական հանդիպումներ։ Մուա։ Բաբա, բեբե, պու։